Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զանգվածային լրատվամիջոցներին եւ սոցցանցերի օգտատերերին համոզիչ կերպով կոչ է անում զերծ մնալ չստուգված ոչ պաշտոնական տեղեկատվություն տարածելուց։ Անհրաժեշտ է հստակ գիտակցել, որ հակառակորդը բացի բուն մարտական գործողություններից իրականացնում է նաեւ տեղեկատվական լայնամասշտաբ հարձակում հնարավոր բոլոր խողովակներով, ինչը ենթադրում է հսկայական ծավալով ապատեղեկատվության տարածում, մասնավորապես նաեւ սոցիալական հարթակներում։ Հորդորում ենք դրսևորել զգոնություն և կամաթեակամա մասնակիցը չդառնալ հակառակորդի ձեռնարկած հերթական սադրանքին։